հարգելի նախագահություն, հարգելի կառավարություն, հարգելի խորհրդարան, շատ արագարձականք եմ պարոն Թունյան ձեզ ելույթին, չնայած ափսոսում եմ այդ մի քանի վարկյան է, որ պետք է անդրադառնամ ձեզ, բայց ասեմ. Ասում ենք, որ մեզ զանգում են ես հարցերով, գալիս եք մեծախոս ձևի, ամբարտաբանությամբ, անդոնից ասում եք, սուտ է խոսում, ոչ մեկին չեն զանգում, բան, ես է իմ համանա ժողովուրդ, 090 ինչ, համար, անդոնից ասում է, դրանից հետո 120 զանգ ես տանում, ասում ես Լուսավոր Հայաստան, նա համար ես տվել, մեծ մարդ ես, լավ, անցնենք առաջ, Պաթունյան, որ անդոնից սրիկա, բան, ձևեր, բաներ եք օգտագործում, սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրա են վերցնում, ես այդ չեք լսում ինչ է վերցնում, ասում այդ բաները, որ ասում եք, դա լարվածությունը առաջացնում, որտեղ մեկը կարա մտածի իրան է կանդրադառնա, մյուսը կարա մտածի այն մյուսին է կանդրադառնա, մի արեք տենց բաներ, դա անում եք այդ ձևի բաներ, հետո դա ինձ հետո տենց արի, հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրեմ նոր լռություն, պարոն Միքայելյան, հոպա չեմ ձեզ համար, մարդուն ասեի հոպա, ես ձեր համար հոպա չեմ, պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ է գցել, ի՞նչ է գցել, ի՞նչ Հարգելի գործընկերներ, վերադարձեք։ Վերադարձեք յուրաքանչյուր իր աշխատասեղանի մոտ։ Վրդովված պատգամավորների կոչեմ անում դահլիճից դուրս գալ։ Եվ նորից հետո հանգստանալուց հետո վերադառնալ։ Շարունակում ենք նիստը, ամբյոնի մոտ եմ հրավիրում իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակուդ, պարոն Մարուկյանը շարունակում է ելույթը։ Իմ 10 րոպեն վերականգնում եմ։ Պարոն Մարուկյան, խոսում եք։ Այո։ Ժամանակաչափը, շտկեք, համեցեք, հա, կվիկսենք, դուք խոսեք։ Ինձ ինչքան է խփեք, ես խոսալու եմ, մեկ եկավ, ենով եկավ թաքուն մեջքից խփեց, այ վիզը կտրողը չի ծնվե, հերիք աստե շմայսություն անես է, հանգիսք ես պայի բավշե, Հերիքը չի լնելու ես մշակույթը ստե, հերապոխություն է եղեն այն այդ մշակույթի համար, հերիք ու բոլ եղավ, ձեղ չկա, գալիս մեջքից խփում եք արա, ինձ խփել են, նստեք, թողին ելույթ ունենամ ընկեր, Նիստ ընթացվում է, հայտարում եմ ընդմիջում, հետո կվերադառնանք, շարունակենք, լրացուցիչ կոչնակը կասի երբենք վերադառնում, 11:00-ին վերադառնանք դահլիճ, նիստը կշարունակենք, մինչև 11:00-ը ընդմիջում։